Գորգի հատակը, կարճ ֆիլմեր 8, ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Այժմ քննարկենք այն բուրգը, որի վրա կառուցվելու է այս ամենը, բայց մեզ թվաթ է բուրգը կառուցվել է կամ կառուցելու է այս վեցանկյան վրա, ոչ, բուրգը կառուցվելու է ավելի ներքև, բուրգի հատակը, որը մենք նախ պետք է հատակը կառուցենք, մենք քննարկեցինք միջանկյալ օղակին և որից հետո գագաթը։ Գագաթի մասին կխոսենք հաջորդ ֆիլմում կամ մի քանի ֆիլմ, քանի որ կարևորը բուրգի գագաթն են, իսկ այստեղ խոսենք միայն հատակի մասին և իրականում իրողությունը, ինչ է կատարվել Հայաստանում։ Սովետական միության դեռ փլուզումից առաջ Բրեժնևը արդեն, անգլիական լրտես Բրեժնևը աղավաղում էր ամբողջ սովետական միությունը, մեկ այս ճյուղին զարկ տալով, մեկ այն ճյուղին, որտեղ և եթե զարկ տրվեր կոմպյուտերային միկրոսխեմաներ և այլն միկրոտեխնիկան զարգանար, ապա սովետական միությունը նույնպես կլիներ այսօր առաջատարը, բայց քանի որ լրտեսներն են եղել միշտ սովետական միության ղեկին, դրա համար նրանք ոչնչացրեցին սովետական միությունը Գորբաչովի օգնությամբ։ Բայց մինչև դա պետք էր, այդ ծրագիրը մենք տեսնում ենք նաև, որ սովետական միությունը պետք է վերանա, տանում էին այդ քայլին անգլիացիք, քանի որ դեռ 70-ական թվականներից մեր խմբի մի քանի անդամներս միշտ դեռ փոքր ասակից հետևել ենք միայն Անգլիայի քայլերին, թե ինչ է կատարում որտեղ և իրականում ինչ է կատարվում որ երկրում, ինչու այդ քայլերը կատարում։ Եվ այդտեղ պատահական չէր, որ հրեական համայնքի լավագույն աղջիկներից մեկը, որը նույնպես հանդիսանում է Ռուսաստանի մասոնական խմբի նախագահի բարեկամուհին, Լյուդմիլա Տեր-Պետրոսյան այժմյան, պետք էր ինքը իրեն ժերտվատար հանուն հրեական ծրագրի և ամուսնանար խրտվիլակ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որը ինչպես գիտենք մինչև նախագահ դառնալը պարտվենի մասնագետ էր, այս կաֆեից դուրս գալով, այն կաֆեում անցկացնելով և Աբիշնիկ թուրքը, ծագումով թուրք, բայց մայրական կողմից հայ, նա նույնիսկ չհարգեց մոր հիշատակը, մոր երկիրը։ Եվ հրեական այս կապի միջոցով ամուսնական Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն նվիրեց հրյաներին և ոչնչացրեց Հայաստանը։ Հայաստանը ոչնչացրեց այս երկուսի օգնությամբ գաղափարական մասը, իսկ ուժային մասը ԱԱՑ-ն և ոստիկանությունը և նաև ուղեղները լվալու գծով Հայաստանում առաքելական եկեղեցին և բոլոր աղանները։ Այսպիսով Հայաստանը պետք է կանգներ կրախի առաջ, որը շատ արագ ձևով մինչև 97 թվականը Լևոն Տեր-Պետրոսյանը արդեն ամբողջությամբ ավիրեց բոլոր գործարաններ, ֆաբրիկաները։ Դա հրեական առաջին ծրագիրն էր, կրկնություն չլինի շատ հին ֆիլմերից, տրթատից հետո Հայաստանի միակ ստացած նվերը Սովետական Միությունից ստացած այդ 1200 խոշոր ու միջին գործարաններն էին, որը ոչնչացրեց հիմնովին Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ այսօր մենք կառուցենք բուրգի հատակը, նախ բուրգի հատակը, հետագայում հաջորդ ֆիլմերում, նույնիսկ հաջորդ ֆիլմում կխոսենք նաև բուրգի գագաթի մասին։ Այս հրեական աստղից շատ-շատ ներքև գտնվում է բուրգի հատակը, որտեղ գտնվում ենք մենք հայերս։ Եվ հատակը ունի այսպիսի տեսք, ինչպիսին այս եռանկյունին է։ Ինչ է այստեղ կատարվում։
այս դրսի մասը դրանք բոլորը դրսի հայերն են, որոնց Լևոն Տեր-Պետրոսյանը և մյուս երկու նախագաները և մինչ օրս արտաքսեցին Հայաստանից։ Ինչու չենք ասում արտագաղթեցին, ինչու եմ ես ասում արտաքսվեցին, քանի որ եթե աշխատանքային պայմաններ չի տրամադրվում, եթե էլեկտրաէներգիան Հայաստանում մեկ ժամով է միացվում, եթե հարկայինը և այլ ծառայություններ, որոնց ուղորդում է Լևոն Տեր-Պետրոսյանը և մյուս նախագաները և Սաշիկներ և այլն, փորձում են մարդկանցից գողանալ բիզնեսը կամ գործարանները քանդել, որպեսի մարդիկ տեղաշարժվեն այլ տարածքներ աշխարի, որպեսի գոյատևեն, դա կոչվում է տեղահանություն, որը կատարել են նաև թուրքերը 1915 թվականին, ցեղասպանություն, սա նույնպես ցեղասպանություն է, ավելի տաղտկալի ցեղասպանություն, որը կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը. Արտաքսվել է մոտ 3 միլիոն մարդ. Գիտեմ, ֆիլմը դիտելուց պետք է ասեք, որ այդքան չէ. 30 տարիների ընթացքում, եթե Հայաստանում մնացել է 2.2 միլիոն մարդ, ապա Հայաստանը կոմունիստների ժամանակ լինելով 90 թվականին 3.5 միլիոն մարդ, պլյուս դրան, որը չեմ հաշվում, Բաքվից և այլ մասերից արտագաղթածները, ապա Հայաստանում այսօր պետք է լիներ մինիմում 5.5 միլիոն մարդ. Բայց քանի որ 2.2 միլիոն մարդ է Հայաստանում, իրականում ոչ թե 2.8, ապա 3 միլիոն մարդ, պլյուս նորածինները, որոնք մոտարապես 400,000 են, գտնվում են հիմնականում Ռուսաստանում և աշխարի տարբեր մայր ցամաքներում, ապա Հայաստանից արտաքսվել է 3 միլիոն մարդ, նրանց արտասահմանում ծնված երեխաների հետ միասին բոլորը վերցրած։ Հայաստանում մնացել է այս սև եռանկյունին 2.2 միլիոն մարդը, նրանց մի մասը հարմարյալները, որոնք ջհուդների ղեկավարությամբ, այսինքն Վազգեն Մանուկյանի այդ կազմակերպություններում, որոնք հակահայկական բոլորը 595 կազմակերպություններն են, որոնց նախագան է հանդիսանում Վազգեն Մանուկյանը, դրանք բոլորը Հայաստանը ոչնչացնող ծրագրեր են, հիմնականում այնտեղ ղեկավարները լինում են հրեաներ, իսկ մնացած աշխատակիցները հայերի այս մասում գտնվող հայերը։ Դրանք այն հայերն են, որոնք հարմարվողներն են, հարմարվող են գոնե մի բան մի տեղից փախցնեն։ Դրանք արվեստագետներն են, դրանք ինչ-որ այսպես կարճ ասած փոքրիկ գիտնականներ, դասախոսներ, գրասենյակային աշխատողներ, խանութում աշխատողներ և այլն, դրանք այդ մասան է այստեղ հավաքված, որոնք հելու հնազանդ կատարում են իրենց տերերի հրահանգը։ Այս մասը, այս եռանկյունին փոքրիկ, դրանք հոգևորականներն են, այն հոգևորականներն են, որոնք բանակից փախչելով գնացել են իբր հոգևորականություն սովորելու և նրանք 11,000 մարդ են։ Այստեղ ցավալի չլինի նշել, նրանք այնտեղ զբաղվում են նաև հոմոսեքսուալիզմով, որպիսի բանակ չգնան, տրվելով իրենց դասախոս հոգևորականներին։ Կարող եք այդ ամենը ստուգել բժշկական քննության ժամանակ, այդ բոլոր տղա երեխաները արդեն փչացված երեխաներ են։ Նրանց մի մասը 22,000-ը, որտեղ հիմնականում հայեր են, գնում են ոստիկանությունում աշխատելու։ Այսինքն նրանք պահպանում են
ռեժիմը, սրանք նույնպես պաշտպանում են ռեժիմը, այս սպիտակը նույնպես պաշտպանում է ռեժիմը, այս մասը դրանք այն զինվորականներն են, աղքատ հայ զինվորականները, որոնք պետք է գնան սամման ծառայելու և նրանց ընտանիքները, այստեղ սրանք չունեն այլ ճանապարհ, քանի որ ծնողը արդեն գիտի, ինքը չի կարող Հայաստանից հեռանալ, բայց իր երեխային պետք է տանեն որպես մեշեն, որպիսի օրը կամ ամիսը մի քանի հայ զինվոր զոհվի սամանին, իսկ դա սպորտլոտոյի պես բան է, այդ պահին կցանկանան քո երեխային սպանել, թե այլ երեխայի, դա պետք է անպայման տեղի ունենա սամանին, որպիսի հայերը նույնպես սարսափեն, իրենց երեխաներին սամման չտանեն, ովքեր հնարավոր է փախչեն Հայաստանից, որպիսի Արցախը հեշտ լինի հանձնել։ Մնում է միայն սև մասան, որը համարյատ է Հայաստանում ամեն տեղ կա, ովքեր են դրանք, դրանք այն նպաստառուներն են, որոնք հարմարյալ են, լինի Լևոնը, լինի Սերժը, լինի Ռոբերտը, լինի Նիկոլը, թե լինի Փիլիպոսը, նրանք բոլորը հարմարվում են և ում Սայլին նստում, նրա երգն էլ երգում են, այսինքն մեր երկիրը այնպես է փչացել Լևոն Տեր-Պետրոսյանը կամ Բանդան, որ այստեղ միայն մնացել է այս եռանկյունին, որը ֆինանսներ չունենալու պատճառով չի կարող պայքարել ավելի մեծ եռանկյունու դեմ, որը հսկվում է ջհուդական ամբողջ մեխանիզմով, այսինքն Հայաստանը նման է մի այսպիսի լաբիրինթի, մի մասը գտնվում է այստեղ և ունի շարժվելու շատ փոքր հնարավորություն, հակառակ դեպքում եթե փորձի լաբիրինթից դուրս գալ, ապա հրեաները այստեղ կոչնչացնեն։ Դրա համար մեզ տրված հարցին, թե 111 հոգի մենք ենք պլյուս բյուջետը, ինչու չենք Հայաստանում որևէ մի բան կազմակերպում կամ անում, քանի որ Հայաստանից, երբ մեզ վտարում էին, այդ ժամանակ ոչ ոք չկանգնեց մեր կողքին, իսկ այժմ դժվար է հրեական այդ մեխանիզմը ոչնչացնել, միայն պետք է պատերազմի միջոցով, ներքին թշնամու դեմ պատերազմը ավելի ահեղ է լինելու, քան արտաքին թշնամու, քանի որ ջհուդական լաբիրինթում ամեն մեկը իր լաբիրինթի հատվածում արդեն կանգնած է, եթե զինվորը լավ ծառայել է, երկիրը պաշտպանել, վերադառնում է և ցանկանում է բու սովորել, նրան ջհուդական մեխանիզմը ուսումնասիրում է և այնպես է անում, որ նա չսովորի, քանի որ նա խիզախ է և եթե գիտելիքներն էլ ավելացնի, ապա իրենց համար դա դառնում է գլխացավանք, նույնը տարբեր հարցերում, այսինքն երկար բարակ չլինի խոսելս, ամեն մեկը գտնվում եք ձեր լաբիրինթում և այնտեղից դուրս չեք կարող գալ, քանի որ հսկվում է վերևից, միակ ճանապարը ոչ թե լաբիրինթին ճանապարով պետք է դուրս գալ, ապա բոլոր լաբիրինթները պետք է պայթասնել, որպեսի բոլորը միավորվի, բայց բոլորը միավորվել չեն կարող, քանի որ արտագաղթասները եթե գան էլ, ոստիկանները, սև մասան, նույնիսկ այստեղ հավաքվածները, նրանք ավելի շուտ ծախելու են, ավելի շուտ գործ են տալու, քան օգնելու են իրենց փրկել, քանի որ իրենց կարծիքով ոստիկանների և այստեղ գտնվող գրասենյակային և այլ աշխատողների կարծիքով իրենք իրենց տեղը գտել են, լավ է, վատ է, մի կերպ ապրում են, չհասկանալով հանդերձ, նույնիսկ հայ միլիոնատերերն ու հայ միլիարդատերերը, չհասկանալով հանդերձ, որ այսօր եթե իրենք ապահով են, ապա վաղը իրենց երեխան, իրենց թոռը ոչ թե ապահով է, արդեն գնչու է, իսկ գնչուն չունի արժեք, քանի որ չունի հողակտոր, չունի հայրենիք, դրա համար երկիր մոլորակում հիմնականում կռիվը եղել է
հողի տարածքի համար, այլ ոչ թե եղել է այլ նպատակների համար. Տարածքն է, որ որոշում է մարդու ուժը, մարդու արժանիքը, ազգի արժանիքը և ազգի պատիվը։ Այժմ վերադառնանք այն հարցին, թե ինչու այդ եռանկյունին այդպես կառուցվեց։ Բրեժնևի ժամանակվանից հետո, երբ որ արդեն Գորբաչովն էր, մեզ արդեն հասկանալ էր, որ երկիրը պետք է քանդվի, բացի դա, Հայաստանը այդքան զարգացած երկիր չպետք է թողնվի։ Բայց բացի դա կատարեցին նաև երկրաշարժը։ Երկրաշարժը ներկայացնում են և այդ համապատասխան նկարը արդեն անել են YouTube-ից և ռուսական այն սայթերից, որտեղ այդ ռեզոնատորն էր։ Հայերը պնդում են, որ երկրաշարժը եղել է ինչ-որ Նախիջևանում մեծ քանակությամբ զենք են պայթեցել։ Այդպիսի բան չկա։ Դա ընդհանրապես ռեզոնատոր է, որի արժեքը 15 միլիարդ ԱՄՆ դոլարով ռուսները վաճառեցին ամերիկացիների վրա, և ամերիկացիները նույնպես կատարեցին մի շարք երկրներում ավերածություններ։ Կարծեմ վաճառել են 2002 թվականից հետո։ Իսկ այդ սարքը գտնվում է երկու զինվորական ֆուրերի վրա, որոնք կաբելով իրար միացված են, և նրանք տատանումներ են ստեղծում, տատանումները հզորացնում, և այդ տատանումները ուղորդում։ Նրանք դա կատարել են սպիտակի երկրաշարժի ժամանակ, որը կատարվել է հենց Գորբաչովի հրամանով։ Այն կետում, որտեղ ցանկացել են, այնտեղ էլ կատարել են։ Միայն ինչ է տեղի ունեցել, այդ ժամանակ սպիտակի մոտ գտնվող զինվորական չաստում նաև մի քանի ստորգետնյա ռումբեր են պայթել, դրա համար երկաշարժը ուներ և հորիզոնական, և վերտիկալ տեղաշարժեր, դա էր պատճառը։ Հիմա անդրադառնանք երկրորդ հարցին այստեղ։ Բացի երկրաշարժը, պետք էր Հայաստանի համար ստեղծվեր նաև այլ պայման, որպեսզի Հայաստանը նույնպես Կովկասը շատ արագ քայքայվի։ Եթե մենք հիշում ենք այն մարդիկ, որոնք Սովետական Միության ժամանակ 20-ից ավել տարեկան էին, ապա կհիշեք, որ երեք հանրապետությունները Կովկասյան ավելի լավ էին ապրում, քան Ռուսաստանում, բացի Մոսկվա, Լենինգրադ և մի քանի մեծ քաղաքներ վերցրած, այսինքն մեր հանրապետությունները գտնվում էին բարվոք վիճակում։ Դրա համար պետք էր Ռուսաստանը վերացնելուց հետո Սովետական Միությունը նաև քայքայել այդ երկրները, որը փայլուն ձևով կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը, բացի դա միջ պետական կռիվներ։ Դրա համար ոչ պատահական է, որ 1915 թվականից հետո Հայաստանը բսկտեցին, մի մասը տվեցին վրացիներին, մի մասը տվեցին ադրբեջանցիներին և մեծ մասը մնաց Թուրքիայում։ Եվ ով էր հեղինակը նրա, որ կատարվեց Բաքուն և Սումգայիթը։ Այստեղ խնդրում եմ ավելի ուշադիր լսենք։ Եթե դու ունես մի քանի երեխա, մի երեխատ գտնվում է հարևանի տանը, որը շատ այլանդակ անպետք մարդ է, մի երեխատ նրա կողքի տանը և այդ երեխատ բսկտում է այդ հարևանին, այդ հարևանը ինչ պետք է անի, նախ իր տանը գտնվող երեխային պետք է ոչինչ չասնի։ Այսինքն Արցախի ջհուդները, որոնք 1988 թվականին բարձրացեցին իրենց անկախության հարցը, դա պատահական չէր, դա քնած հարց էր, դա հետագայում կարելի էր անել, դա արվեց այն պատճառով, որպեսզի Հայաստանը, նույնպես նաև Ադրբեջանը թուլանան և իրար հետ լինեն թշնամական երկրներ։ Դա էր պատճառը, բացի դա, մենք կորցրեցինք
մոտավորապես 350 հազար հայեր և այսօրվա դրությամբ 21 միլիարդ ԱՄՆ դոլարին համարժեք տներ և ունեցվածք, որոնք Ադրբեջանում էին, եթե բազմապատկենք 30 տարիներով, ապա արդեն նրանք 200-300 միլիարդը անցած գումարներ են, որոնք Ադրբեջանը պետք է փոխհատուցի այդ փախստականներին միևնույն ժամանակ Հայաստանին, բայց կատարվում է հակառակը։ Այստեղ հարցը դա չէ, ավելի մոտ էր կանգնած մեզ Ջավախը, Նախիջևանը և միևնույն ժամանակ ծպտյալ հայերը Թուրքիայի, ինչու չէր կատարվում այդ ամենը և կատարվում էր միայն Արցախի հարցը, և ինչու է Արցախը անկախ չել միանում Հայաստանից, քանի որ Սովետական Միության ջհուդներին և Արցախում հանձինս Զորի Բալայան ջհուդի և Մոսկվայի ջհուդների համայնքի Լյուդմիլայի բարեկամների օգնությամբ կատարվեց այդ ամենը, որպեսզի ոչնչացվի դաշտային և ամբողջ Արցախը, բայց Արցախը չի հանձնվի ոչ Ադրբեջանին, ոչ Հայաստանին, քանի որ այնտեղ Տիգրան Մեծից հետո բնակվել են ջհուդները և ոչ մի անգամ Արցախը չի եղել այս կողմ և կամ այն կողմ, միշտ կանգուն է մնացել Արցախը, պատճառը նա է, որ այդտեղ բնակվել են Տիգրան Մեծի բերած 10,000 ջհուդների հետնորդները։ Եվ ինչ կատարվեց 88 թվականից հետո մինչև 94 թվականի պատերազմը, Արցախի ջհուդները փախան, հայերը և ադրբեջանցիները իրար կոտորեցին, Արցախի ջհուդները, և այժմ Նատանյախուն Ադրբեջանին է հրահարում, Լևոն Տեր-Պետրոսյան, Լյուդմիլա Վազգենյան բանդան այս կողմից հայերին, և իրար ոչնչացնում են զենք, հումքի դիմաց գնելով, որպիսի ավելի աղքատանան և դառնան երրորդ կարգի վերջին երկրները։ Դա է հիմնականը։ Իսկ եթե մենք հայերս էինք Հայաստանի ցանկանում, ապա մեզ ավելի սրտամոտ էր Ջավախը և Ջավախով մենք մոտենում էինք Սև ծովին։ Մեր ինչին էր պետք դա, եթե ունեինք նաև Նախիջևանի հարցը, Նախիջևանը շատ տարակ ձևով կարող էինք վերցնել։ Այսինքն, սա մի խաղ էր, որը կատարվեց, դրա համար կատարվեց, որպիսի մենք ավելի թուլանանք։ Միևնույն ժամանակ սա շատ ստոր քայլ էր, քանի որ մենք ունեինք 350 հազար հայեր, միայն ադրբեջանական տարածություններում, Բաքու, Սումգայիթ, Գանձակ, դաշտային Արցախ և այլն։ Մենք այդ ամենը կորցրեցինք, դրա համար ոչ թե սա էշություն էր կատարված, սա հրեական դավադրություն էր հայ ազգի, միևնույն ժամանակ Ադրբեջան ցեղի նկատմամբ, և նրանք այսօր և Ադրբեջանին են վերացնում և Հայաստանին, սա մնալու է իրենց համար գաղութային տարածաշրջան, սա է հարցը։ Եվ այստեղ մենք նորից գտնվում ենք պարտվողի դերում, ինչը կատարվեց նաև 1915 թվականին, հարուստ հայերը փախան ԱՄՆ և վճարվեցին ոսկով, ձեզ չթվա թե բոլորն են փախել, մի մասը Եվրոպա նույնը այնտեղ ոսկով, ինչպես նաև Ռուսաստանից էին փախչում, մի մասը ՍՍՄ և ոչնչացվեցին Սիբիրներում, և 1941-45 թվականներին ըստ երկրի բնակչության ամենաշատ հայերն են եղել Երկրորդ համաշխարհային պատերազմին, և ամենից շատ հայերն են ըստ տոկոսային հարաբերությամբ զոհվել Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Հայաստանի Հանրապետությունում մնացին մարքսիստները և ԱՄՆ-ում ծախված ինտելիգենտները։ Սա է ճշմարտությունը։ 1990 թվականին նորից խաբվեցին և կորցրեցին 5 տարում ամեն ինչ։ Մարդիկ, այո, 5 տարում կորցրեցին այն գործարանները, որտեղ աշխատել էին,
Օրինակի համար, եթե մենք վերցնենք Երևանի մետաղաշինական գործարան կամ վերցնենք Նաիրի Տթեկուս կամ այլ գործարան, ցանկացած գործարանի աշխատող, եթե այս 30 տարում աշխատեր այդ գործարանը, ապա եթե նա ինքը ավասար փայատեր էր, ապա ամեն մեկը 10-12 միլիոն ԱՄՆ դոլարի համապատասխան գործարանում փայատեր էին։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը ոչնչացրեց հայ ժողովրդին, հայ ազգին ամբողջությամբ։ Մնում է միայն էթնիկ հողը կողոպտված, մենք ուրիշ ոչինչ չունենք, մենք ունենք խեղաթյուրված հայեր Հայաստանում։ Եթե այսպես դիտարկենք, ապա այս մասը հեռացել են, արտագաղթածներն են, արտաքսված, մնացել են խեղաթյուրված այս սև մասսան, այս մեզ համար սիրելի միայն այս աղքատ զինվորականները, որոնց վրա է մեր միակ հույսը, այստեղ այս գոմոսեքսուալիստ հոգևորականները և ուղեղները հանած ոստիկանները, զոմբիացած, որոնք ծառայում են ռեժիմին։ Այսինքն Հայաստանը հիմնված է Հայաստանի փրկությունը միայն դրսի և այս փոքրիկ եռանկյունու այն աղքատների, որոնք կարող են մեր երկիրը ինչ-որ չափով փրկել։ 15 թվականին ինչ տեղի ունեցավ։ Հայերին տնետուն իրենց ամեն տանը գտնվող մարդկանց քանակով, ունեցվածքով թուրքերին ծախեցին դաշնակները, որոնք բոլորը ջհուդներ են, հիմնականում ղեկավարները, և հայ առաքելական եկեղեցու ջհուդական մասսան, որոնք հայերի ցանկացածի տուն են գնացել, և բոլորը այդ ժամանակ եկեղեցով էր ծննդականներ ստանում և այլն, ապա նրան գիտեին քանի մարդ քանի տանն է ապրում։ Թուրքերը այսպիսով ՀԴ-ի և եկեղեցու միջոցով գիտեին ամբողջ հայ ազգի եղելությունը, քանի հայկա, քանի կին, քանի տղամարդ, քանի տարեկան, ինչ հարստություն ունեն, որտեղ են ապրում, և ահա այն, ինչը մի շեշտել են ֆիլմերում, եթե կործ տվողը տնիկ չէ, դժվար է տվյալ երկիրը կործանել։ Ահա Հայաստանը 1915 թվականին կործանողը, և այստեղ դուք կտեսնեք նույնը, այս մասսան կկործանի Հայաստանը, և այս երկու մասսան այս սևերի հետ միասին, որոնք տանում են կործանումը։ Լևոնյան բանդայի վախը մի քիչ դրսի հայերն են, որ իրենց կարող են ոչնչացնել, և այս փոքրիկ եռանկյունին, նրանք տեպետ մինչև վերջ կատարում են իրենց սրիկայությունները։ Մենք հաջորդ ֆիլմում կդիտարկենք, թե ինչու են Հայաստանում կատարում ամերիկացիները բակտերիալական 3 հիմնարկներ, լաբորատորիաներ տեղադրել, ինչու ամերիկյան դեսպանատունը 1200 հոգեանոց, ով է բուրգի գագաթին, ինչ է կատարվում Հայաստանում և իրականում վերջնականում ինչ է լինելու հայերիս հետ։ Ահա այս բուրգի հատակը, որը իրականում ներկայացնում է Հայաստանի իրողությունը, և մենք սրա վրա կառուցենք այն բուրգը, որի գագաթում ով է գտնվում։ Եթե ձեզ թվում է Սերժ Նարիմանով, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Շմայս Լիսկա, նրանք գտնվում են այս աստղի ներքևը, բայց այս հատակից մի քիչ բարձր, ոչ ավելի, թեկուզ նրանք ազգությամբ ջհուդներ, թուրքեր և այլն են։ Դրա համար պետք է հասկանալ, որ եթե ջհուդական մաֆիան նստած է երկրի ղեկին, ապա նրանք և պետք է ոչնչացնեն, և հայերը որքան էլ ցանկանակ, ոչինչ չեք կարող ունենալ
ձեր երկրում։ Այսքանը։